ուշ ժամ էր, գիշեր էր, բնակիչները պայթյունի ձայն լսեցին, կայծեր էին տեսել, ու լույսերը գնաց, այդ երկու բարձրահարկ շենքերի կողմացի 42, Պուշկին 40 շենքերի լույսերը եւ Տերյան 23-25 մի մասը լույսերը ուրեմն անջատվեցին, ուժեղ ջրի խշշոց սկսեց լսվել, բոլորիս հետաքրքրեց ինչ կատարվեց, ուրեմն դուրս եկանք, դա մոտավորապես ամսի 10-ի 11-ից կեսի սահմաններում էր դա որ սկսվեց, պարզվեց, որ սողանք է եղել, այս շինարարությունը որ կա, փոսը որ փորվել է, որ հողը այնտեղից սողացել է եւ անջատվել է, կաբելն է կտրվել, բանի հոսանքի եւ ընդհանուր մատակարարման ջրի խողովակը, այդ ջրի ձայնը հենց այդտեղից է գալիս է։ Բնակչությունը իմիջիալոց շինարարները շինարար չկար այստեղ պահակեր, բայց նրանք այս շինարարության տերերը հաստորեն ոչ մի բան չարեցին կանխելու համար, չարեցին ոչինչ վերանորոգման պահով, դա էլի բնակիչներն են ազանգել, ասել մի քանի անգամ, նոր ամսի ուրեմն 11-ի արդեն օրվա մեջ, որտեղ ամբողջ գիշերը ջուրը հոսել է ամբողջ։ Չէ, ջուրը հոսեց երևի մոտավորապես մի ժամ ու կես երևի նա հոսեց, մինչև անջատեցին ընդհանուրից, մինչև եւ այլ, ամենայն դեպս հոսանքը տվեցին մոտավորապես ժամը երևի 2-ի կողմերը միացրեցին, բնակիչները մինչև էլի երևի ժամը 2-ը գիշերվա այստեղ հավաքված էին, դե լույս չունեին, շատ ահաբեկված էին, որտեղ պարզ չի, այդ սողանքը ինչքան կշարունակվեր, միգուցե ավելի շատ գնար։ Իմիջիայլոց մենք բոլորս գիտենք, որ Վանում եղավ երկրաշարժ, չի բացառվում, որ նորից կրկնվի ինչ-որ ցնցումներ, իսկ ցնցումների դեպքում արդեն շենքի դիմացը ամրացնող շերտը չկա։ Դա բնականաբար շատ հնարավոր է, որ շենքը տեղաշարժվի եւ ճաքեր գոյանան կամ աստված սեռու կանի ինչ-որ ավելի լուրջ ինչ-որ մի բան լինի։ Ամենայն դեպս մյուս օրը նոր էլի բնակիչների պնդմամբ բավականին երկար ուրեմն ահազանգերով եկան օրվա մեջ երևի ժամը մոտավորապես 4-ի կողմերն էր, 5-ի, որ վերջապես այդ մի հատված խողովակը վերականգնեցին, բայց ինչպես տեսնում եք այնտեղ այդ խողովակները հիմա էլի օդի մեջ կախված են, բավականին շատ նեղ տարածք է մնացել, մինչև շենքը մոտավորապես 3 մետր երևի կլինի, որ նայենք, նենց որ վտանգը մնում է, սպառնալիքը կա, հիմա դրա դեմ առնելու որևէ միջոց։ Դրա դեմ առնելու ամենացավալին նա որ մեր բնակիչներից դիմել էին արտակարգ իրավիճակների նախարարություն, այնտեղից եկել էին, նայել էին, ասել էին ամեն ինչ նորմալ է, այսինքն նրանք կողմնորոշվում են փաստաթղթերով երևի, որովհետև մեր ժամանակներում ինքներդ գիտեք ինչքան հեշտ է փաստաթուղթ ստանալ, եթե դու ունես ծանոթություն, եթե ունես գումարներ եւ այդ փաստաթղթերի sense ասած լիարժեքությունը թղթի վրա ոչ մի բան չի նշանակում, որովհետև էլեմենտար տրամաբանությունը մարդկային երբ որ նայում է շինարարությանը ցույց է տալի, որ սա անհեթեթություն, աննորմալություն է, նու չկան բառեր, որոնք կարելի է բացատրել այս շինարարությունը եւ ամենացավալինն է, որ այս ամեն ինչը արվում է հասարակության եւ պետության կարիքների, sense ասած հասկացողության ներքո, որը բացարձակ ոչ հասարակության, ոչ պետության հետ կապ չունի, ինչ որ մի հիմար հերթական բնակելի շենք սարքել, որը անմարդաբնակ է լինելու, դա արդեն պարզ է, ոչ մի խելացի, ոչ մի մարդ, որը ունի համապատասխան գումար կենտրոնում բնակարան գնելու, չի գա այդտեղ բնակարան չի գնի, որտեղ դա միանշանակ պարզ է, մարդ պետք է ապուշ լինի, որ գա այս շենքերի մեջ, իմանալով նաև, որ կա նորից հասարակության պետության անունից ինչ-որ լոզունգով այս 4 հարկանի ստալինյան բարվոք շենքերը քանդել, ինչա որ արտաքինը լավը չի, փոխարենը կառուցել բազմա հարկ շենքեր, դե դուք պատկերացրեք, որ այս կառուցվող շենքը մնալու է այլ բարձրահարկ շենքերի մեջ ուղիղ։ Այսօր միանշանակ պարզ է, որ local developer-ը իդեմս Սամվել Մարիապետյանի չի կարողանալու նորմալ իրացնել, որտեղ ասում եմ, ես չգիտեմ, քանի հիմար կգտնվի, որ գա ստեղ բնակվի, խնդիրը սա է։